Վերջերս Սուրբարթան Մարտաճարի Գավուկչյան սրահում տեղի ունեցած 4 սոպրանո համերգը երաժշտական մեծ հաճույք պատճառեց հայ հասարակությանը։ Համերգը ընթացավ Սրբազան հայր գերաշնորտեր Խաժակ արքեպիսկոպոս Պարսամյանի Հովանու ներքո ղեկավարությամբ մայեստրո Խորեն Մեխանիջյանի։ Ելույթ ունեցան 4 նորաշատ սոպրանո Անուշ Բարքլին, Նարինե Օջախյանը, Անահիտ Զաքարյանը եւ Հասմիկ Մեխանիջյանը, ինչպես նաեւ դաշնակահար Կարեն Հակոբյանը, կատարելով եվրոպական եւ հայկական օպերային արիաներ եւ կլասիկ երգեր։ Լիրիկ սոպրանո Անուշ Բարքլին, որ ավարտել է Մանհատեն երաժշտական դպրոցը, Մանհատեն Music School, երգել է մի շարք ամերիկյան եւ հայկական բեմերում։ Սոպրանո Նարինե Օջախյանը ավարտել է Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիան, որից հետո շարունակել Լոնդոնի Royal Academy of Music երաժշտանոց։ Նախաղթող է մի շարք եվրոպական, ռուսական եւ ամերիկյան կարևոր երաժշտական մրցանակաբաշխությունների։ Դրամատիկ սոպրանո Անահիտ Զաքարյանը սովորել է Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիայում։ Նա դեռ շատ երիտասարդ եկել է Նյու Յորք, որտեղ շարունակել է իր երաժշտական գործունեությունը, երգելով զանազան բեմերում։ Սոպրանո Հասմիկ Մեխանիջյանը Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիայի շրջանավարտ սովորել է խմբավարական եւ երգեցողության բաժիններում։ Դաշնակահար եւ կոմպոզիտոր Կարեն Հակոբյանը Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիայի շրջանավարտ բավականին մեծ հաջողություններ է գրանցել մինչ այժմ, ելույթ ունենալով անհատապես եւ մեծ օրկեստրաների հետ տարբեր երկրներում։ Համերգը ավարտվեց 4 սոպրանո երգչուհիների խմբերով, հատկապես տպավորիչ էր Կոմիտասյան շարքը։
համերգի վերջում իր գնահատանքի խոսքը եւ օրհնանքը տվեց Գերաշնոր Տեր Եղիշե Արքեպիսկոպոս Գիզիրյանը։ Խյաճա ամբողջ կորձին անանք ցայներուն ասինչ դեսակ սոպրանոներ գարձիստե մետրոպոլիտեն ստեյջեն վարեգաձեին եւ երկեն մեզի համար, բայց ας αμπόσκορζε η γαυσνόρη μαέστρο χωρέν με κανεγιανίν. Ասիգա պետք չէ մորնանք ոչ մեկ վարգյանի։ Սիրելի Նարինե, նախ շնորհավորում եմ, հրաշալի ձայն ունես եւ ուրախ եմ, որ Երևանից դուրս գալուց հետո կարող ես ստեղել երգել եւ կարող ես մեր ժողովրդին հաճույք պատճառել, բայց ուզում եմ հարցնել, բացի մեր ժողովրդին հաճույք պատճառելուց, վստահ եմ, որ փորձում ես մտնել նաեւ ավելի մեծ արվեստ, այսինքն ամերիկյան մեծ բեմերն ես ուզում նվաճել եւ ես շատ ուրախ կլինեմ, եթե իմանամ, որ արդեն նվաճել ես։ Այս իմաստով ինչ կուզեիր մեզ ասել։ Ես ինքս ավարտել եմ Լոնդոնում, 3 տարի սովորել եմ Լոնդոնում եւ հասցրել եմ Եվրոպայում մեծ բեմերում երգել։ Էնպես որ նպատակս Նյու Յորք գալու, շարունակել լինել երկարվեստի մեջ։ Մեկ տարի ինչ էստեղ եմ, անցյալ լսումներին շատ կարևոր ֆեստիվալներին մասնակցեցի էստեղ Նյու Յորքում, եւ միանգամից ինձ տվեցին գլխավոր դերի փոխարինող, որ ես համարում եմ մեծ ձեռքբերում, որովհետեւ Նյու Յորքում մրցակցությունը շատ մեծ է։ Հիմա դեռ շարունակում եմ էստեղ, դեռ մասնակցում եմ լսումներին եւ վստահ եմ եւ հուսով եմ, որ կհասնեմ իմ նպատակներին։ Սիրելի Կարեն, նախ շնորհավորում եմ, առաջին անգամը չէ, որ հիանում եմ քո նվագով, եւ այսօր դու հանդես ես գալիս ոչ միայն որպես մենակատար, հանդես ես գալիս նաեւ կոնցերտմեյստեր։ Ինչ ես կարծում, ինչ է տալիս այս տեսակ համերգը հայ համայնքի համար, այս տեսակ համերգները ձեզ, արտիստներիդ, երաժիշտներիդ։ Գիտեք, երբ որ համագործակցում ենք միասին, հատկապես այսպիսի հրաշալի երգիչների հետ, հետո նույն մայստրոյի ղեկավարության տակ, եւ այսպիսի բազմազան ռեպերտուար, միշտ ստեղծվում է մի հետաքրքիր էներգիա, որը սոլո գործիքները երբեմն դրա պակասը մի քիչ ունեն, եւ երբ որ համագործակցում ենք այդպես, լոզի ուրիշ մի տեղ եմ ստանում, եւ միշտ ուրախությամբ եմ տեսնում ինչ ջերմորեն հանդիսատեսը դրան վերաբերվում, եւ միշտ մեծ հաճույքով համագործակցում եմ ոչ միայն երգիչների հետ, այլ կամերային երաժշտությունը եւ այն ամենը, որի մեջ կապ է հատուկ հաստատվում երաժիշտների միջև։ Կարեն, գալով քեզ որպես երաժիշտ հայկական միջավայրից դուրս, ինչով ես զբաղվում, ուր ես գնում, ինչ ենթադրենք, տեղերում ես ելույթ ունենում, մի քանի խոսքով խնդրում եմ։ Իհարկե, այս միս տարի շատ հետաքրքիր տարի է լինելու, որովհետև նվագում եմ տարբեր երկրներում, մի հետաքրքիր համերգ, որ կտեղի կայանա Ճապոնիայում, նվագելու եմ Ռախմանինովի 3-րդ կոնցերտը, և ձայնագրվելու է այդ և թողարկվելու է Ճապոնիայի սիրների լեյբլների միջոցով, հետո կնվագեմ Արգենտինայում մի քանի տարբեր նվագախմբերի հետ, Ռախմանինովի կոնցերտը այս անգամ առաջինը, կնվագեմ Նյու Ջերսիում Շոստակովիչի կոնցերտը նվագախմբի հետ կրկին։ Նյու Ջերսիում ի՞նչ դահլիճում։ Նյու Ջերսիում Ridgewood Symphony հետ է, իրենց դահլիճը փոխվում է ամեն սեզոնի հետ, դա տեղյակ չեմ, և նաև ունենալու եմ իմ կոմպոզիցիայի ստեղծագործական CD-ն է թողարկվելու շուտով, և դրա բացման համերգը կկայանա Նյու Յորքում մի քանի ամսից, դալիճը շուտով կորոշվի դրա համար, դրա մասին։ Դե ինչ ես կարծում եմ, որ դու մեզ տեղյակ կպահես, և ես էլ ինձ տեղյակ պահելով ես տեղյակ կպահեմ մեր ժողովրդին։ Սիրելի Կարեն, քեզ ցանկանում եմ իսկապես նորանոր հաջողություններ, արժանի ես, և գիտեմ, որ որտեղ էլ որ ելույթ ունենաս, մենք հեռվից հեռու կհպարտանանք քեզանով, քեզ հաջողություններ։ Շնորհակալ եմ, և շնորհակալ եմ ձեր բոլոր աշխատանքի և օգնության համար։ Սիրելի մայեստրո, շնորհավորում եմ, հրաշալի էր, ինչպես միշտ, հրաշալի էր ձեր աշխատանքը, հրաշալի էին մեր 4 սոպրանոները, մեկը մեկից լավ, և ինչպես որ ասացիք համերգի վերջում, ես կարծում եմ, որ անպայման այս համերգը գուցե լրացուցիչ, անպայման պետք է մենք ներկայացնենք նաև օտարներին։ Ինչ է ձեզ համար այս տեսակ կոնցերտները դուրս ձեր ամենօրյա աշխատանքից, ինչ իմաստ ունի։ Կարինե ջան, ուսում ստանալով մայր հայրենիքի մեջ, ավարտելով
Կոմիտասի անունը գրող կոնսերվատորիան աշխատելով Հայաստանի Պետական Ակադեմիական Երգչախմբի մեջ որպես դիրիժոր եւ դասախոսներ ունենալով Թաթուլ Ալթունյանի նման, Հովանես Չեգիջյանի նման կատարողներ եւ այստեղ օդար ափերում անհնար է այդ գիտելիքները, որ ամբարել ենք տարիներ առաջ, դնենք մեր գրբանի մեջ եւ նստենք սպասենք։ Մենք մի փորձ կատարեցինք եւ դուք շատ լավ գիտեք, որ Նյու Յորքում կա արվեստասեր դասական երաժշտությունը սիրող արվեստասեր ժողովուրդ։ Մի տեսակ ամեն անգամին, երբ նրանք հանդիպում են մեզ, ոչ թե բողոքի ձևով, այլ առաջարկության ձևով ասում են «Մայեստրո, երբ է լինելու հաջորդ ձեր կլասիկալ համերգը, որ գանք լսենք ձեզ»։ Ինչու՞ չէ, համերգը բավարարություն տալով նաև մեր դասական երաժշտությունը սիրող ժողովրդին, մի տեսակ նեցուկ կանգնել նաև Մայր տաճարի երգչախմբի մեջ երգող սոլիստների նույնպես։ Ունեն փառավոր տաղանդ, մեծ ճաշակ, կատարողական բարձր մագարտակ, հրաշալի ձայն եւ այսպիսի գանձերը ես կասեի պահել փոշիների մեջ շիդակ չեր լինի, մի տեսակ գոհացում տալու նաեւ նրանց հոգեկան ներքնաշխարին։ Սա մի տեսակ փորձ էր, որ արդյոք մենք կարող ենք դիմանալ Նյու Յորքի կենտրոնում գտնվող Կարնեգի հոլի այն երաշտասեր հասարակության ճաշակին, որ իրենք ունեն, արդյոք մենք կկարողանանք նաև նրանց նույնպես գոհություն տալ։ Ուզում եմ մեկ անգամից ասել, որ կկարողանանք, եւ խնդրում եմ, որ անպայման այդ ուղությամբ աշխատեք։ Պարոն Մեխանիջյան, մայեստրո, իսկ ինչ է անում Խորեն Մեխանիջյան երաժիշտը, ինչով է այսօր զբաղվում։ Մենք վաղուց է, որ ձեր նոր գործերին ունկնդիր չենք եղել, արդյոք ունեք ծրագրեր այդ ուղությամբ։ Առաջի հերթին հեռավոր այս ափերին շատ կարևոր է մանուկ սերնդի դաստիարակությունը, Կարինե ջան։ Եթե մենք հայ ենք, պիտի հարատևենք, եթե հայ մանուկը այսօր հայ դպրոցում հայ երգը չսովորի, հայ պատարակը չուսումնասիրի, չերգի, մենք վաղը չենք կարող հայ ժողովուրդ ունենալ։ Այնպես որ այդ մանկական լսարանին բավարարություն տալու համար ես երբեք չեմ դժգոհում, որ իջնելով իմ բարձր մագարտագից գնում եմ երաժշտական դասեր տալու դպրոցներում եւ նրանց սովորացնելով հայ երաժշտություն, մեր հայրենիքի մեջ հասակարած կոմպոզիտորների գրած ստեղծագործությունները եւ ինչպես նաեւ իմ գրած գործերը։ Դա մի կողմից, մյուս կողմից աշխատանքներ է տարվում քահանաների հետ, սարգավակների հետ, ինչպես գիտեք, այս ափերում դժվար է հայերենը առաջ տանել, նրանք դժվարություններ ունեն այդ ասպարեզների մեջ։ Շատ կարևոր է նրանց բացադրել պատարակի իմաստը, մեկնաբանել։ Օրինակ, երգում են Սուրբ Աստված, չգիտեն ինչու համար են երգում, ինչու երեք անգամ են երգում, ինչ է նպատակը, այս բոլորի բացադրությունները իմանալով քահանան, սարգավակը ինքը զինվում է, նաև զինում է նաև այն հավատացյալ ժողովրդին, որը որ իրենց են ականջալուր լինում։ Պարոն Մեխանիջյան, մայեստրո, այս բոլորը շատ լավ է, շատ ընդունելի է, որ դուք կարող եք նաև ուսուցանել, դասավանդել եւ երաժշտություն եւ ընդհանրապես երաժշտության պատմություն եւ այլն, բայց իմ հարցումս հետեւյալն է. ի՞նչ է անում, ինչ ստեղծագործության վրա է այսօր աշխատում մեր սիրելի մայեստրոն, ի՞նչ է ստեղծագործական գործնյությունը այսօրվա։ Ասեմ, որ Կարինե ջան, վասկս շատ շատ է, շատ շատ է։ Երկու օր առաջ եկել եմ Մինեապոլիսից, Սրբազան հոր հետ միասին այնտեղ էինք, դրանից առաջ ուրիշ ճամփորդություն, շատ շատ ճանապարհորդում եմ, մենակ Նյու Յորքը չի այս առաջնորդարանի տրամադրության մեջ։ Այդ իմացով
իմ զբաղվածությունը չի թողնում ինձ, որ իմ ուսաները գան, որ ես նորից շարունակեմ։ Չեմ ընդունում։ Ուզեք ընդունեք, ուզեք ոչ, այս է վիճակը։ Ես ուրիշ նպատակ ունեմ, շատ մեծ ցանկություն ունեմ, որ իմ գրած պատարակը հայրենիքի մեջ կարողանամ, քանի դեռ ողջ եմ, իմ մեկնաբանությամբ կատարեմ, քահանայով, սարգավակներով, երգչախմբով, սոլիստներով եւ երգիոնային նվագակցությամբ, եթե ամենայն հայոց վեհապար հայրապետը այս ուղությամբ ինձ մի հրավեր ղրգի, ես պատրաստ եմ մեկնել հայրենիք մի ամսով, հավաքել երգչախմբ եւ կատարել այս նվիրական գործը, ինչպես Վազգեն վեհապար հայրապետը իր սուրբատար կոնդակով ազդարարել է, որ հայ ժողովուրդը ունի 3 պատարակներ. Եկմալյանի պատարակը, Կոմիտասի եւ Խորենի գրած պատարակը, որ կոչեց Խորենյան պատարակ։ Սա պատմություն է, պատմությունը երբեք չի մահանում, պատմությունը կարող է հիվանդանալ, բայց ճշմարտությունները միշտ կարող են վերև բարձանալ։ Ես կարծում եմ, որ ամենակարևոր իմ հոգեգան հաջույքը կստացվի դա, որ դեռ քանի ձեռքերս աշխատում են, ուղեղս էլ տեղն է, ես լավ եմ զգում, գամ եւ այդ գործը անեմ, մեծ աշխատանք արած կլեմ եւ ինչու չէ, այդ պատարակը շատ շատերը գիտեն, իր Տեր ողորմյայով, իր ամեն եւ ընդհոգույթ գուտներով, որ բոլոր եկեղեցիներին երգում են, կլինի տարբերություն։ Ես կուզեմ հիշել Վազգեն վեհապար հայրապետի խոսքերը, երբ որ նա ինձ առաջարկեց 3-րդ պատարակը գրելու, ես ամիջապես ասի, որ վեհապար Տեր, Կոմիտասից, Եկմալյանից հետո ինչպես կարելի է նոր պատարակ գրել։ Եվ ինքը ամիջապես կանխեց ինձ, ասաց, որ օտարները ունեն տասնյակ պատարակներ, ռուսները ունեն 30-40 պատարակ, եթե հայ ժողովուրդը ունենա 3-րդ պատարակ, ինչ շատ ես տեսնում, գնա, նստիր եւ աշխատիր։ Հիմա այդ պատվերը դու ես տալիս ինձ, որ գնամ նորից նստեմ, աշխատեմ։ Իսկ մինչ այդ, սիրելի մայեստրո, ուզում եմ մեր ժողովրդին ասել, որ նրանք կարող են հիանալ այս գեղեցիկ ձայներով եւ մեր սիրելի մայեստրոյի խմբավարության ներքո կարող են ամեն կիրակի գալ եւ ոչ միայն աղոթել, այլ նաեւ լսել եւ իսկապես հաճույք ստանալ այս բարձր արհեստավարժ երգիչների կատարումներից եւ անշուշտ մեր սիրելի մայեստրոյի ղեկավարության ներքո։ Դե ինչ, սիրելի մայեստրո, ես կուզեմ Կարինե ջան քեզ սրդանց շնորհավորել, դու էլ կատարում ես մի փառավոր աշխատանք, ուզում եմ նաեւ շեշտել քո նվիրական աշխատանքը, այն ինչ որ կատարեցիր հայրենիքից դուրս, հայրենիքի մեջ թերևս լինեիր, չկարողանայիր այդչափ գործ կատարել, որ բոլոր հայ ժողովրդին կապել քո հերոստատեսությամբ, քո հետ, քո հոգու հետ, քո այդ նվիրական հաղորդումների հետ։ Եվ ինչու չէ, այն մեդալները, որ ստացար, նվիրական բարձրություն է, և շնորհավորում եմ թույլ տուր քեզ համբուրել այդ բանի համար։